Բարև ձեզ, սիրելի հայ ժողովուրդ։ Ես չէի կարող քաղաքական հայտարարություն չանել, որովհետև ազգային ժողովում թիվ 1 ամբիոնից Հայաստանի Հանրապետության վարչապետի հնչեցրած խոսքը, թե հանրային և քաղաքական դաշտից պետք է քաղաքապետին դուրս շպրտել։ Եվ ընդհուպ Վարդանիկ բառն է վերանից օգտագործում, ճիշտ ասած մենք դրան սպասում էինք։ Եվ սպասում ենք այլ բաների։ Ուրեմն, եթե մեկը հայտարարություն է անում նմանատիպ ձևով քաղաքային և հանրային դաշտից, գիտեք, ուրեմն գաղութները հանրային դաշտի մեջ է մտնում։ Քաղաքականությունը հասկացանք, իրավունք չունեն, բայց խոսում են, բայց հանրային դաշտից դուրս շպրտել նշանակում է, այսինքն ուր տանել այդ մարդուն, լուսին, թե կյանքից զրկել։ Այսինքն ինքը հայտարարություն է անում թիվ 1 ամբիոնից, և այսօրվա Հայաստանի Հանրապետության վարչապետը, մենք հասկանում ենք, իրավական կոնսուլտացիա ենք արել, որ հիմա ես հայտարարություն եմ անում Հայաստանի Հանրապետության բոլոր իրավական ոլորտին, որ հանրային դաշտից դուրս շպրտել նշանակում է կյանքից զրկել։ Կյանքից զրկել։ Պետք է ինքը բացատրություն տա, թե ինչ ի նկատի ուներ։ Մենք բանի տեղ չդրեցինք, ասեցինք, բան է էլի, սովորական իր հերթական խոսակցությունն է, բայց հիմա որ այս ամեն ինչը կատարվում է, չնայած մենք ինֆորմացիա ունենք, որ հրահանգը տրվել է, և իրենց Շիրակի մարզի և ոչ Շիրակի մարզի ազգային ժողովի պատգամավորները ևս հայտարարություններով տարածում են, ուրեմն անձնական դաշտ են մտնում, քաղաքական դաշտ են մտնում, ճամբրուկները հավաքեք, էս արեք, էն արեք, մշտական թիրախավորում են և ընդդիմական դաշտի Մարտուն Գրիգորյանին, մյուսներին, թե ուրեմն ես ընտրվել եմ իրենց կողմից, դիտավորյալ սա սարքում են, հատուկ հանձնարարական է, որ մենք ես էլ եմ նրանց բան ասեմ, նրանք ինձ բան ասեն, կոնֆլիկտ սարքել տան, սարքեն Փարաքյարի դեպքերը, ես տարիքով մարդ եմ, մի անգամ արեցին այն ժամանակ, սուտ բարգավաճ հանրապետական խաղցան, եղբորս տղեն 17 տարի նստած է այդ քաղաքական առումներով իրենց սարքած պետական սարքած գործունեության կապակցությամբ, և սուտ կլանային բաներ բերեցին, կապեցին, որ մենք ոխերիմ թշնամիներ ենք, բան, մինչև այս վերջի ընտրությունները նույնը նորից տարածում էին, նույնը անում էին, բայց մենք ինչքան կարող ենք դրանց, ուրեմն, խայծը ուտել, և մենք կարողացանք մեզ ճիշտ պահել։ Մինչև ընտրությունները իրենց ենիջերներին ուղարկել էին, ուրեմն պատկերացրեք, ավտոմատները դեմ են տալիս ապակուս վրա ու ասում են, ու բան են անում, զարաժած, այդպես ռուսերեն ասան, լիցքավորում էին, որ հիմա կխփենք, եթե դուռը չբացես կամ ասենք այս ձևի։ Այս նույն մեքենայով եք։ Չէ, մի ուրիշ մեքենայով էի։ Ուրեմն դրանից հետո զարմացա էլի, ինչ պահելու բան ունեմ այն ժամանակ, մինչև ընտրությունները, երբ որ դուռը բացեցի, սրանք անտասցիրակ, չնայած, գիտեք ինչ, ես կարող եմ դրանց հետ ձեռքով էլ պատասխան տալ ես դրանց, ոչ վախ ունեմ, ոչ բան կարող եմ մեկից վախենալ, բայց ուղղակի դրանց հետո պետք է ասեին, բանը, որ ոտնձգություն արվեց ոստիկանության բանի կողմից։ Ու պատկերացրեք, ինձ գցեցին գետին, հետո շղթաները կապեցին թևս, հետո մեկ ավտոյի մեջ չթողեցին, որ նստեին, քաշին գցեցին այդ հատակին մեքենայի։ Այսինքն շներին այդ ձևի չեն մոտենում։ Այս բաշի պոզուկները, այս բաշի պոզուկները։ Հիմա էլ մոտավորապես 500 մետր է, մեր տունը գիտեք, 300-ից 500 մետր է, մշտական մենք գնում գալիս ենք։ Ոստիկանությունը հայտարարություն է տարածում, թե կանոնները խախտել են, դրա համար կանգնեցրել են։ Բացարձակ սուտ, բացարձակ։ Ուրեմն ամեն խաչմերուկի վրա մի հատ մեքենա էր կանգնած։ Ես որ առաջի մեքենան տեսա, ասի, տղեկ, սրանք եկել են մեր հետևից։ Դրանց հետո երկրորդը, ասի, պատրաստվեք։ Ուրեմն 4 մեքենա ամեն խաչմերուկի վրա կանգնեցրել են ու գալիս են մեր հետևից, ասում են պատահականություն է։ Միանշանակ պատահականություն չէ, ուրեմն կարգադրություն է։ Հետո ամենազավեշտը նա է, որ ասենք պատկերացրեք, ասում են զրահապատ մեքենան պետք է տանենք, ուրեմն ԿԱԻ, դե որ իրանց կենտրոն այդ հատվածը, հիմա մենք ԿԱԻ ենք խոսում այն ժամանակ, այսինքն ի՞նչն է պատճառը, ուզում են մեքենան վերցնել մեր ձեռքից։ Լավ, եթե մեքենան ուզում են մեր ձեռքից վերցնել, դա նշանակում է ինչ պատրաստվում են երկրորդ անգամ կրակելու։ 2007 թվականին արեցիք, այդքան մարդիկ մահացան, ձեները դուրս չի գալիս, սուտ գցեցիք հանցագործ աշխարհ, բան էս կողմ, սդից սարքեցիք, լավ էլ ստացվում է ձեր սցենարը։ Հիմա Փարակյարի դեպքերը կատարվեց նորից, բան եք գալիս, թողնում եք, հասկացար, գնում եք, տեսնում եք, ասենք յուրաքանչյուր մարդ խնդիրներ կունենա։ Եթե քաղաքապետ է, ընտրությունները, բաները, չի կարող պատահի հակասություններ չունենան։ Գնում եք նրանց կողքը, ձեր ենիչերներին ուղարկում եք սուտ այդ կյանքերի մեջ, նրանց դուխ են տալիս, ավտոմատները ձեռներն են տալիս, հարձակվում են մյուսների վրա, մյուսները նրանց վրա, ինչ ուզենում պետականորեն կառուցում եք, էլի այս ամեն ինչը։ Հիմա ես կոնկրետ հայտարարություն եմ տարածում։ Կամ ասեք, սա դեմոկրատական երկիր է, որ իրոք օրենքը գերակա է այս երկրում, կամ ասեք, որ միանձնակ այն ժամանակ քննադատում եք կոմունիստներին, թե մի կուսակցություն կար։ Հիմա կամ դուք, եթե այսօր ես մնացել եմ, ուրեմն ընդդիմական քաղաքապետերից հավանական է առաջիններից մեկն եմ, որ այսպես ես ձեր դեմը պայքարում եմ։ Հիմա եթե դուք ինձ այս մոտեցումները պիտի ցուցաբերեք, ուրեմն ինձ փակել եք իմ վրա, տղայիս վրա փակել եք, եղբորս վրա փակել եք, կնոջս վրա գործ եք հարուցել, աղջիկներիս վրա գործ եք հարուցել։ Լավ, այսքան ստոր կարելի է լինել, այս վերջը ինչ պիտի լինի։ Այսինքն դուք ինչ ուզում եք, որ մենք քաղաքական ապաստան ելնենք, խայտառակ լինենք, ելնենք ասենք, թե մեզ քաղաքական ապաստան ենք ուզում, միակ ընդդիմադիր մարդկանց քաղաքապետերից մեկը ելնի հայտարարություն անի, որ մենք կարող է եւ քաղաքական ապաստան ուզենք մնացած երկրներից։ Դե ձեր ձգտումը բան, վերջը, սրա վերջը չեմ հասկանում, էլի ասենք, կամ կոնկրետ ասեք, կամ դուք գնում եք իրոք ձեր սահմանադրությամբ ամրագրված, որ մարդու ազատություն, խոսքի ազատություն դրա հետևից, կամ ասենք, ասելու եք, որ մենք պինոչետն ենք, մենք ոչ մեկի չենք տալիս պետական կառույցները, դա մենք պիտի լինենք, մեր եզը պիտի լինի քաղաքապետ, մեր ոչխարը պիտի լինի մինիստր, եւ այսպես շարունակական ծերանով պիտի լինի, էլի, այսինքն, ասեք հասկանանք, արա, մենք է գիտենանք, թե մենք որ երկրում ենք ապրում, ճիշտ ասած, նախկինների ժամանակ, երկուսի ժամանակ էլ եղել եմ քաղաքապետ, բայց այս ձևի բան չեմ տեսել։ Հետո մտածում էի, որ գիտեք, քաղաքական այն բաների ժամանակ դատված է, ուրեմն մշտական դեմոկրատիայից է խոսում, էս է խոսում, այն է խոսում, հավանական է ավելի լավը կլինի, քան նախկինները, բայց սարսափելի դուրս եկավ, սարսափելի դուրս եկավ։ Ես այսպեսի բան չեմ տեսել։ Լավ, այս ամեն ինչը հիմա ես կոչ եմ անում, եթե հանկարծ տղայիս հիմա բան են արել, երեկ էլ ժամը գիշերը 4-ին 5-ին ոստիկանները գալիս են տուն, մեր տուն, տղաս ինձանից առանձին է ապրում, գալիս են ժամը 4-ին 5-ին, թե նայում ենք, թե տունն ես, թե տունը չես։ Այդ ոտքի բանը գցած է, ամեն ինչ երևում է, կարող է, ասի, հանկարծ դուռ չբացեք, ոչ մի բան չանեք, ասեք, որ ներսն եմ ու վերջ։ Կարող է տակից կրակեն, ամեն ինչ հավատալի է հիմա սրանցից, ես ամեն ինչ սրանցից հավատում եմ։ Մի խոսքով, ես կոչ եմ անում իմ ընտրողներին, ընդդիմադիր ոլորտի բոլոր կառույցներին։ Ես մինչև վերջ պահելու եմ ինձ, չեմ կոտրվելու միանշանակ։ Դուք գիտեք իմ բնավորությունը, ինձ ճանաչում եք փոքրուց։ Ինչքան սենց բան են անեն, մենք ավելի կդառնանք, ավելի համարձակ, ավելի նաստիրնի, այդպես ասեմ։ Ուրեմն պաշտպանեք, ձեր ձայնը ելեք պաշտպանեք, մի թողեք իմ վրա։ Ես էս կուրսի եմ պահում, մի թողեք իմ վրա, այսինքն ինչ է պետք անել։ Պետք է, որ անպայման ինձ հետ կապի մեջ դուրս գաք, հանկարծ որևիցե մի ոտնձգություն մենք տեղյակ կպահենք, վայրկյանական հեռախոսները մենք հիմա այսպես 10 հոգի, 20 հոգի, 30 հոգի թող իրար հետ կապերի մեջ լինեն։ Երբ ես հանկարծ տեղյակ պահեցի, ուրեմն լցվում եք իմ կողքը ձեր ձայնը պաշտպանելու։ Ես ելել եմ ձեզ համար, ասում եմ, 65 տարեկան եմ, ինձ քաղաքական ոչ մի բան պետք չէր։ Բայց հիմա ժամ-ժամ ինձ ստիպում է այս ոչ, այս պահվածքը ոչ, ուրեմն ինչ ասեմ, հակադեմոկրատական, մարդկային խոսքի դեմ պահվածքը, որ ես անպայման պետք է սրանց դեմ ավելի ուժեղ, ուրեմն, գործունեություն ծավալեմ։ Խնդրում եմ իմ խոսքերը հասկանաք օրենքի սահմաններում միանշանակ, որ եպիսկոպոսի ու մնացածի պես ստից բաներով չտանիք կալանավորեք, հիմա դուք սպասում եք ու մշտական էլ ձեզ կուրսի եմ պահում։ Այդ լրատվությանը, որ ուղարկում եք ու հարցեր է տալիս, որ հանկարծ ես կարող է չափից դուրս գամ ու դուք դրանով իմ վրա գործ հարուցեք, չարաչար սխալվում եք, ինչքան էլ համարձակ եմ, էմոցիոնալ եմ, բայց ուղեղս աշխատում է, հանգիստ եղեք, չեք կարող։ Չեք կարող այդ ֆինդերով, բաներով ինձ բան անեք։ Հիմա ես տեղեկացրեցի։ Ես տեղեկացրեցի, քանի որ երկրում օրենքը չի գերակայում, եպիսկոպոսներին բանտարկում եք, ուրեմն քաղաքապետերը մահանում են, ինչպես մարդիկ բանտարկվում են, եւ ամբողջ առողջ ուժը երկրի դատվում է։ Դուք պատկերացրեք, երկրի 7000-ից 10000 ամեն տարի, ինչ ոնց որ դու եկել ես, քաղաքացիներին ուղարկում ես բանտ 7-ից 10000, դուք հասկանում եք սա ինչ է նշանակում։ Այսինքն այս կառավարությունը պայքարում էր ժողովրդի դեմ հոգս պրոբլեմ ստեղծելու կապակցությամբ, հոգս պրոբլեմ, քաշող ուժը, խոսք ունեցող ուժը, չխոնարհվող ուժը, այսինքն անարդարություններին չխոնարհվող ուժը, բոլորը դատվում են, մահանում են, բանտարկվում են կամ երկրից արտաքսվում են կամ ունեզրկվում են։ Էլ ժողովուրդ, ում եք սպասում, ինչ եք սպասում, էլ ինչ կարելի է բացատրել։ Էլ ինչքան կարելի է ասել, ինչքան կարելի է ասել, որ իրոք ղեկավարվում են սրանք անգլո-թուրքական ուժերի կողմից։ Այո, դատարկում են Հայաստանը։ Ես ասել եմ, միություն կազմեք որպես անկախ պետություն։ Հələ դուք տեսեք ինչ վայնասուն են սրանք բարձրացրել։ Խոսքերս շրջանցելով, ես անկախությունը ինձ համար սրբություն է, մահ կամ ազատություն, Հայաստանի անկախությունը ինձ համար սրբություն է։ Էս ինչ հեքիաթներ եք պատմում, թե քաղաքապետն ասել է միություն մտնել գուբերնիա դառնալ։ Դա առնվազը բեի տղություն է նմանատիպ խոսքերը։ Ես երբեք նմանատիպ բան չեմ կարող ասել։ Բացեք իմ խոսքերս, լավ նայեք։ Չնայած դուք լավ գիտեք, ուղղակի ձեզ հանձնարարականները դրսից, Թուրքիայից ասում են, որ չեք կարող այդ մեկի վրա։ Ես այդ խոսքերն գիտեմ, լավ ճանաչում ենք ձեզ արդեն։ Եթե ձեր կառույցների 90%-ը Թուրքիայում է վերապատրաստվել, էլ ինչ ասեմ ես, էլ ժողովուրդ ում եք սպասում։ Դուք կարելի է համեմատեք թուրքին ու ռուսին, իրար հետ կարելի է համեմատել։ 1056 թվականին այս քոչվոր տապաստանային ցեղը, որ եկավ Վարդան Պահլավոնու ժամանակ, այդ օրվանից հայ ազգը կռվում է սրանց հետ, 95% մեր հողերը գրավել են։ Ու մենք կարող ենք համեմատական դնել ու ասենք, թե սրանք կարող է լավը լինեն, կարող է էս լինեն, կարող է, եթե մենք ուզում ենք, որ այդ ամեն ինչը լինի, թող հայոց ցեղասպանությունը ընդունեն։ Թող ընդունեն հայոց ցեղասպանությունը եւ միջազգային օրենքներով ամրագրված ինչ որ հասնում է, թող անեն, դրանից հետո համաձայն եմ։ Բայց ոչ հիմա։ Իսկ այսպիսի խաղաղություն, այսպիսի խաղաղություն իմ տեսակին պետք չէ։ Մենք այսպիսի, հետո ով է երաշխիքը խաղաղության տալիս։ Այդ ով է Թուրքիայի բերանը զսպաշաբիկ հագցնելու, որ այսօր վերցնում է։ Ասում է Արցախը տվեք, դրանից հետո խաղաղություն կլինի։ Արցախը տվեցիք, խաղաղություն եղավ։ Հիմա Զանգեզուրը կվերցնի, դուք գիտեք թե խաղաղություն պիտի լինի։ Ամերիկան կարող է բարբարոս ազգին կանգնեցնել կամ Եվրոպան կա, որ երբեք չհավատաք, հիշեք։ Ինչքան տվեցիք, այնքան ուզելու են։ Սրանց կանգնեցնելու միակ գրավականը, ուրեմն զինվել, հզոր բանակ ունենալ, հզոր երկիր, ուրիշ ոչ մի բան։ Այս հեքիաթները կտանես ձերեն Գյուլնաստադի հեքիաթները կպատմես Թուրքիայում, որ այնտեղի ժողովրդին դարձնես հայերի կողմից։ Հեքիաթ մի պատմի, լավ տեսնում ենք ում կողմից եք ղեկավարվում, ինչ եք անում, ոնց եք անում։ Ես ուղղակի զարմանում եմ, արը սրանք մեզանից ինչ են ուզում։ Օրինակ ես շատ լավ հայրենասեր, խիղճ ունեցող, երկիր կառուցող, ժողովրդի կողքին կանգնող մարդ եմ, ինչ եք ընկե իմ հետևից ես։ Այս սատան եք։ Նախ ես չեմ վարում 15 տարի այդ մեքենան։ 15 տարի այդ մեքենան մեր, հիմա նոր մտքերն ընկավ։ Այսինքն 4 մեքենայով գալիս են, որ ստուգեն դե բանը, այդ անձնագրի մեջը ինչ է գրված, 4 մեքենայով գալիս են հետևներից էս բան։ Մի խոսքով դրանք հեքիաթներ է, այս մոտ օրերս այլ բաների սպասեք։ Ես ասեցի, նայեք երկրի վարկանիշը, չխայտառակվեք։ Ես ասում եմ, այնց հայտարարություններ կանեմ, որ դուք կտեսնեք ինչ կլինի ձեր գլխին։ Ուրեմն եւ դիմում եմ միջազգային կազմակերպություններին, ամբողջ Հայաստանի Հանրապետության դեսպանատներին եւ մյուսներին, որ բոլորդ քարոզում եք դեմոկրատիա, դեմոկրատիան բռնաբարվում է Հայաստանի Հանրապետությունում։ Տեսեք այս ամեն ինչը եւ ձեր կարծիքը եւ ձեր խոսքը ասեք։ Պարոն Ղուկասյան, այսօրվանից բացի դուք այլ հետապնդում զգացել եք։ Ասում եմ, իմ վրա փակ էր։ Այն օրը 5 միլիոն դրամ ենք մուծել, որ նոր մի քանի օր առաջ բացվել է, Միանշանակ, ասում եմ, մինչև ընտրությունների օրը ինձ գցեցին գետին այդ ոստիկաբաներով իրանց։ Նկատի ունեմ այս ընթացքում, բացի միանշանակ մշտական է զգացել ենք ուղղակի այսպես բան ենք արել։ Մշտական հետապնդություն, հետապնդում, դռներից վրա պոստեր դնել, դրոնները հանում են վերև, հասկացար, ուրեմն նկարում են բագը, օֆիսը, բանը, ամեն ինչը տեսել ենք, ամեն ինչը զգացել ենք։ Պարոն Ղուկասյան, քաղաքի տոնը մեծ շուկով նշվեց, բայց իշխանության կողմից որևէ շնորհավորանք չեղավ։ Կարող է այս նախ այնքան ամոթ է, այնքան խայտառակ են։ Ուրեմն վարչապետը նմանատիպ մոտեցում ցուցաբերել, որ քաղաքի տոնը գյումրեցիներին չշնորհավորել, ես ինչ ասեմ այդ մարդուն։ Այսինքն ինչ է նշանակում, որ ասենք Վարդան Ղուկասյանը, որ դարել է քաղաքապետ, դուք պիտի գյումրեցիներին չշնորհավորեք։ Ասում ես 15,000 զան է ՔՊ-ն է հավաքել, դե դրանց գոնե շնորհավորեիր։ Այսինքն դու այստեղ գիտես, որ ՔՊ-ական չկա, հա, 1500, դու ապացուցում ես, որ այստեղ կա 1500 ՔՊ-ական, նրանք են, որոնք, ասենք, պետական կառույցներում աշխատում են, իրանց աշխատանքի համար ամեն ինչ անում են։ Այսինքն ժողովուրդը քո հետևից չի գե, դրա համար չես շնորհավորում ժողովրդին։ Երևում է, երևում է, ճանաչում ենք ժամ-ժամ, տեսնում ենք, հասկանում ենք, թե դու ով ես։ Ճիշտ ասած, չգիտեինք, որ դու այդպիսին ես։ Հնարավոր է հունից հանել է, ասենք, մեր ձևով շարժման այդ հովանավորությամբ կազմակերպված միջոցառումը։ Իրանց կհարցնես էլ հնարավոր մնարավորը, բայց մենք բան գիտեմ, որ վարչապետը նմանատիպ իրավունք չունի նմանատիպ ձևով մոտենալու։ Կամ ազգային ժողովի նախագահան նմանատիպ ձևով, ոչ ազգային ժողովի նախագահան, ոչ վարչապետը, ոչ Հայաստանի Հանրապետության նախագահան, ամոթ։ Ես ուղղակի ասում եմ, ամոթ ձեզ այդքան բան։ Պարոն Ղուկասյան, ձեզ 10-օրյա ժամկետ է տրվել, հա, ոստիկանության կողմից, որպեսզի, հա, մեքենայի հետ կապված այդ, այսպես ասած, նախ նշվում է, որ կազմվել է արձանագրություն և ժամանակ է տրվել խախտումը վերացնելու համար, դուք խախտումով եք վարել այդ մեքենան, ձեր վարել։ Նախ ես վարողը չեմ այդ մեքենան, երկրորդ հերթին էլ, ուղղակի իրանք ուզում են գրել, որ բանը, անձնագրի մեջ գրեն զրահապատ։ Այդ անձնագիրը փոխվել է, փոխվել է, կորցրել էին, գնացել երկրորդն են հանել, չգիտենք է մենք, մեր վարորդներից մեկը գնացել հանել։ Թող գրեին, մռում մեջը գրեր զրահապատ, եթե այդպես պիտի գրվի, թող գրեն։ Այդ ինչ մի հատ մի բան է, որ հետո դուք պատկերացնում եք քաղաքապետին, ոստիկանությունը, ասենք, պարեկային ծառայությունը, այդ որ քաղաքապետին նմանատիպ մոտեցում է։ Նրանք քանի գլուխ ունեն այդպիսի բան անեն։ Այսինքն քաղաքապետը այդքան թույլ օղակ է, հա։ Սովորական մարդկանց, այստեղ հրապարակը լարեք իրիկուն տեսեք, թե ինչ եզդաներ են տալիս, որտեղ է այդ ոստիկանությունը։ Այսինքն քաղաքապետը այսօր բան է, որ 4 մեքենաներով կան ու իրանք հանձնարարական չստացած են նախարարի կողմից, սուտ է միանշանակ, դա կգնան այդ Գյուլնաստադի հեքիաթները իրանց տները կպատմեն։ Մենք անգիր հասկանում ենք, թե սա որտեղից է գալիս, ինչ է գալիս։ Իրա հանձնարարական են տվել, կատարում են, հետո միշտները մարդիկ կան, ասում են, ինչ անենք մենք, կրակն ենք ընկել սրանց ձեռքը։ Եւ քննչականը, եւ դատախազությունը, եւ մնացած, եւ մնացած։ Այդ բոլոր տեղերը պատահականություն է, չհասկացանք։ Լավ էլ չենք էլ։ 15 տարի վարել են այդ մեքենան, ինչ չեմ ուզում էլ մանրանամ այդ բաներին, հարցադրում բանը, դրանք ինչ պիտի ասեն իրանք, իրանք ինչ կարող են անել։ Քարի գյուղապետի սպանությունից հետո ավելացրել եք ձեր պաշտպանությունը, ձեր թիկնապահների թիվը։ Այդպիսի բաներ չեն ասում ընդհանուր առմամբ։ Հետո իմ Տերս Աստված է։ Իմ Տերս Աստված է։ Գիտեք, գյումրեցիներն ինչ են ասում։ Գյումրեցիներն ասում, թե Կալաշնիկովը կախվել է։ Կսեն ինչի։ Կսեն մեր քաղաքապետին, որ կրակեցին այն ժամանակ 7 հատ ԱԿՍ ու ԱԿՄ փամփուշտները մտավ իր մարմինի մեջ, 5 հատը հմի մարմինի մեջ է, 200 ասկոլկ են ու ինքը կենդանի է մնացել, Կալաշնիկովը ամոթուց գետինը մտավ ու իրան կախեց։ Իմ Տերս Աստված է, հանգիստ եղեք։ Դուք Սավուղի ու Դավիթի պատմությունը գիտեք, հա, իրանց եմ ասում։ Նիկոլին եմ ասում, մնացածին եմ ասում, որ իրեն բերել է։ Ուրեմն հիշի, Դավիթի ու Սավուղի պատմությունը մի հատ բացեք Աստվածաշնչի մեջ կարդացեք։ Եթե մեկին Տերը Աստված է, ուրեմն անհնարինը կդարձնե հնարին։ Մահացածը կկենդանանա։ Այսինքն տեսեք, դուք հանգիստ եղեք, դուք չեք կարող, որովհետև իմ Տերս Աստված է։ Հիշեք սա։ Պարոն Ղուկասյան, տեսեք, հակակոռուպցիոն քննչականում դատարանում ընթանում է ձեր դատավարությունը։ Զուգահեռ նաև վարույթ է հարուցվել ձեր և ձեր փեսայի նկատմամբ, որ շահերի բախում կա և որպես հանրային ծառայության մասին օրենքը արգելում է, որ ձեր փեսան լինի ձեր ենթակա։ Այդպիսի բան չկա։ Այսինքն, տեսեք, և հոկտեմբերի 25-ին ըստ էության պիտի եզրակացությունը հակակոռուպցիոնի հրապարակվի։ Նաև զուգահեռ, ես ինչքան հասկանում եմ, մոտենում է նաև ձեր դատավարության, հա, ավարտը։ Ինչ եք կարծում, այսպես ասած, սեղմվում է օղակը ձեր շուրջ։ Գիտեք, մի բան ասեմ, այդ հակակոռուպցիոնի դատավարությունը որ կա, ուրեմն դուք պատկերացրեք, ես հող հատկացում եմ արել քաղաքում, որ կառուցվի շենք շինություն, բնակարաններ, կենցաղ սպասարկման օբյեկտներ, դրա համար քաղաքապետին ուրեմն դատի են տվել։ Դա մեկ։ Դա մեկ։ Ուրեմն փողերի լվացում ընդհանրապես չկա, հետո մենք չգիտենք էլ այդ փողերի լվացումը ինչի մասին է խոսքը։ Մի խոսքով ցնդաբանական գյումրեցիք որ ասում են էպած հավի խնդալը կու գա, իսկական էս է։ Խայտառակ են եղել, խայտառակ։ Ուրեմն նույն գործով 3 դատարան, 4 դատարան դատի են տալիս։ Այս դատախազությունը կրակն ենք մեր ձեռքը, ինքան որ հանձնարարականներ է գալիս։ Մի խոսքով, չէ, այսպես երկիր չեն կառուցում, այ ձեզ ասում եմ, հավատացեք ինձ, ոչ թե ինչ որ ես հիմա պաշտպանվում եմ կամ ինչ որ գումարների խնդիր եղե կամ բան եղե, այսպեսով երկիր չի կառուցվի։ Եթե ամբողջ աշխարհում կա մի մեթոդ, թողնել ազատ արդար ընտրություն։ Եվ դա չեն թողնում, եւ դրանից հետո էլ այսպես ռեպրեսիաներ են անում։ Այսինքն ինչ է նշանակում։ Դե ուրեմն փակեք այն կուսակցությունները, մի կուսակցություն բացեք կամ երկու, ու այս ամեն ինչը վերջանա, մենք կգիտենանք թե որ երկրում ենք ապրում։ Մի խոսքով, պետք է ժողովուրդը ոտքի կանգնի, պետք է հասկանա այս ժողովուրդը, պետք է, ասենք, դրամներով չծախի իր ապագան, ամենակարևորը դա է։ Մինչև այսօր գումարները բաժանել են, ընտրություններ են արել։ Դրսից գումարները իրենց պաբաների, իրանց որ հիմա կառավարում են, դրանց գումարները իրանք են դրսից են տալիս, եկել են եւ այդ գումարներով հասկանալի է ժողովրդին կաշառել են ու սաղը տեսել եք բոլորդ։ Հետո այն օրն էլ որ ասում էին թե ես որ ասում էի մեկն էլ ելավ են, ես գիտեի խել գլուխը տղա է դա, ցուցմունք տվեց հրապարակային, բանի մեջ կա, սայդերի մեջ բոլորը գցված է, թե մարդիկ ինչ են խոսում, եւ քրեական երկու գործ է հարուցվել այդ հատվածի վրա բան։ Այդ ամեն ինչը բոլորը լավ գիտեն, այնպես որ այսպես ճանապարհ չեն գնում։ Գոնե ընտրվելուց հետո լռվեք, լռվեք, մի խայտառակվեք, մի խայտառակվեք։ Այսինքն ինչ է նշանակում։ Ես հիմա հասկանում եմ, որ իրանք սոցհարցում են անում։ Վարդան Ղուկասյանի ձայները ամբողջ հանրապետությունում այնքան շատ է, որ ոչ մեկը, որ գսե թռնից չհասնիս, իսկական թռնում են, չեն հասնում։ Դրա համար էլ այս վայնասունը գցել են։ Պարոն Ղուկասյան, եթե ձեզ չեզոքացնեն, այսպես ասած, այդ ձեր հայտարարությունը ընտրակաշառքի, այսպես ասած, այնքան բան ունենք, որ ուրեմն այնքան, ուրեմն նայեք, մենք այնքան հիմա զապիսներ ունենք։ Ձեր լրատվականից, որ ասում են ընտրակաշառք են բաժանել, են, դրանք սաղ կհանենք, կդանք իրանց, թող տանեն, իրանց մոտ է կա, քրեական գործ են հարուցել, բան այդ գործերով։ Էլի կա, էլի շատ բաներ կա, կարող ենք տալ, թող իրանք գնան ու ուրախանան։ Պարոն Ղուկասյան, եթե ձեզ չեզոքացնեն, այս հարցն է տամ, եթե ձեզ ինչ որ մի կերպ չեզոքացնեն, ձեր փեսային, կներեք այդ ձևակերպման համար, ձեր փեսային, այսպես ասած, պաշտոնից հեռացնեն, ինչ է լինելու հետո քաղաքի Իրանց նպատակն է, իրանց նպատակն է ինձ կալանավորեն կամ ինչ որ մի բան անեն։ Ավետիս Առաքելյանին էլ նույնությամբ ինչ որ այդ բանով հանեն, կամ ինչ գիտեմ գործ հարուցեն, բան անեն։ Ժամանակավոր կառավարումը այստեղ անեն, որպեսզի 26 թվականի ընտրությունները կազմակերպեն։ Իրանց նպատակը դա է։ Սցենարը գրված է այդպես։ Հիմա մենք էլ կտեսնենք, կանեն թե չեն անի։ Բայց մենք այնպես պետք է անենք, որ իրանց մուրազը, իրանց փորը մնա։ Պարոն Ղուկասյան, նաև ակնարկում էր, հա, այս վերջի հարցն է, որ, այսպես ասած, Ախուրյանի օրինակով, հա, որ կարողացան կոալիցիոն ուժերից մարդ։ Ուրեմն էդ էլ պիտի անեն, ուրեմն պիտի աշխատեն ավականիների վրա։ Ուրեմն ավականիների վրա պիտի աշխատեն։ Այդ ազգային անվտանգությունը այստեղի, որ իր այն տղայի բանն մորկուրի, հորկուրի տղա է, բան են կամոն որ կա, հասկացար, դա շատ ուժեղ աշխատում է, շատ մարդկանց ստիպում է, շատ մարդկանց բան է անում, հազար ու մի ձևի ինֆորմացիաներ ունենք, գիշեր ցերեկ աշխատում է մեր վրա, ինքը չգիտի, որ մենք էլ աշխատում ենք իրա վրա, խելոք մնա, այնքան փաստեր կա, որ հələ չենք մենք բան։ Մենք ուղղակի միշտ ասում ենք, ребята, давайте жить дружно, հասկանալի է։ Քաղաքական պայքար է, օրենքի սահմաններում աշխատեք, մի կուզեցեք, սարքեք, կարեք, բան արեք, դա չի լինի։ Դա չի լինի, մենք շատ հզոր մարդիկ ենք, դա մեր վրայով չի լինի։ Մենք անպայման Պարոն Ղուկասյան, Ինչի՞։ Ձեր թիմի վրա Չի, ես ճիշտ ասած վստահ եմ իմ թիմիս վրա, բայց Հիսուս Քրիստոսի աշակերտներից մեկը, ուրեմն Հուդա դարձավ։ Ես ինչ ասեմ։ Ես վստահ եմ, բայց եթե նմանատիպ բան եղնի, ուրեմն մենք էլ տես բան չենք էլի, շատ խելոք չենք, ոչ է եսիր ենք։ Ամեն ինչ գիտենք, տեսել ենք, ապրել ենք, ու հավանական ինձանից ավելի շատ զգաստ պիտի լինենք, քան այսօրվա ժամանակավոր կառավարությունից։ Դե ժամանակավորը որ գնաց, իրանք թռան կոպեկներով, հետո ինչ պիտի պատասխան տան։ Հանգիստ եղեք, մենք տան խեղճ չենք։ Ես խորհուրդ կտամ Նիկոլ Փաշինյանին եւ նմանատիպ ղեկավարներին պատմություն կարդան եւ տեսնեն, թե Արշակ թագավորի հայրը, Տիրան թագավորը, երբ որ կաթողիկոսին սպանեց Հուսիկին եւ Դավիթ Սուրբ եպիսկոպոսին, ուրեմն Աստծո պատիժը եկավ գլխին, երկու աչքերը կուրացավ եւ գերի գնաց Պարսկաստան։ Արշակ թագավորն էլ նույն ոտնձգությունն արեց, եւս Արշակ թագավորը կուրացավ եւ անհուշ բերդում մնաց։ Իսկ Արշակի տղա պապը, դրանք երեքն էլ պապ, հայր եւ տղա, նույնը կատարեց հայոց եկեղեցու նկատմամբ, հայոց եկեղեցու նկատմամբ, եւ սրախողող արվեց հույների կողմից։ Եւ դավաճանի անունը ճակատներին հայոց եկեղեցին իրենց անունը նզովք է դրված պապ թագավորի վրա, այն երկուսի չէ, բայց պապ թագավորի վրա միանշանակ դրված է։ Ինչ եք այդպես պաշտոնի համար նզովքի տակ մտնում որ։ Ինչ եք մտնում նզովքի տակ։ Ինչն է պատճառը։ Լավ, ուղղակի ես, օրինակ հիմա ինձ բերեն աշխարհի միլիարդները, ասեն մտի անեծքի տակ, չեմ մտնի, որովհետև համ ես պիտի պատասխան տամ, համ երեխեքս, համ թոռներս։ Կսեմ մեղք մի գործեք, որովհետև մեղք են ձեր երեխաները։ Մեղք մի գործեք, մեղք են ձեր երեխաները։ Դուք գիտեք, թե չի տեսնվում, չի լսվում, ամեն ինչ տեսնվում է երկնքից, ամեն ինչ լսվում է, եւ դրա պատիժը կկա անպայման, եւ այս կյանքում, եւ հանդերձյալ կյանքում։ Ես ուղղակի ձեզ ասում եմ, մեղք եք, դարձի արեք։ Գիտեք, ճանապարհի կեսից դարձի գալը դա մեծ բան է։ Հավատացեք, Աստված կների։ Դրա համար հայոց եկեղեցին դրել է ապաշխարության կանոնները։ Եթե դարձի գաք, Աստված կների, հավատացեք ինձ։ Որպես հայ, ես ձեզի որպես հայ ասում եմ, եթե ձեր երակներից իրոք խոսում է հայկական արունը, դրա համար ես ասում եմ, ներեք քո թշնամիներին։ Ես ձեզ թշնամի չեմ ճանաչում, բայց ես ասում եմ, դարձի արեք, մեղք եք, պաշտպանեք ձեր հող հայրենին, եթե ինչ էլ որ արել եք, ելեք ասեք, որ մենք սխալվել ենք, հիմա պիտի կանգնենք, էս պիտի անենք, այն պիտի անենք, ու կտեսնեք, որ Աստված ձեզ կների։ Օրինակ, ես խորհուրդ եմ տալիս այդպես, այդքան բան։